Վիգեն Սարգսյանը Մյունխենի երիտասարդ առաջնորդների ֆորումի մասնակիցների հետ խոսել է Հայաստանի պաշտպանական քաղաքականության մասին։ Հայաստանը գերտերությունների ու տարածաշրջանային երկրների շահերի հակադրությունից օգուտներ երբեք չի ակնկալել։ Տարաբնույթ կայսրությունների հետ շփման ավելի քան 2000 տարվա սեփական փորձն է ստիպել աշխատել բացառապես շահերի համադրության վրա։ Ներկայում 25 տարի առաջ անկախությունը վերագտնելուց հետո այդ գիտելիքն ու փորձը վերածվել է գործակցության խթանման ուղված արտաքին ու պաշտպանական քաղաքականության որպես արկա վեճերի կարգավորման եւ տևական խաղաղության երաշխավորման հնարավոր միակ միջոց։ Վիգեն Սարգսյանը բացատրել է, թե ինչպես է Հայաստանը Եվրատլանտյան կառույցների հետ գործակցությունը համադրում ԵԱՏՄ ու ՀԱՊ կանթամակցությանը։ Մենք ոչ գաղտնի ենք պահում մեր ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի հետ, ոչ էլ խուսափում ենք դա հիշատակելուց։ Մենք նաև շարունակում ենք իսկապես շահագրգռված լինել Արևմուտքի հետ ցանկացած ձևաչափի համագործակցությամբ, եւ մենք չենք ուզում ընտելանալ այն մտքին, ըստ որի աշխարհը կրկին դառնալու է սև ու սպիտակ։ Վիգեն Սարգսյանը ներկայացրել է Հայաստանի գործակցությունը հարևան Վրաստանի եւ Իրանի հետ, խոսել Ռուսաստանի հետ ռազմավարական հարաբերությունների մասին։ Հարցակում ընդդեմ մեկի, հարցակում է ընդդեմ երկուսի, այևս մեկ երկողմ պայմանավորվածություն, որը ներառված է մեր պաշտպանական համաձայնագրերում։ Գործնական առումով Ռուսաստանի այս հանձնառությունը կյանքի է կոչվում Հայաստանի տարածքում տեղակայված ռուսաստանյան զորակայան, ինչպես նաև Միացյալ Զորքերի խմբավորման և ՀՈՊ միասնական համակարգի միջոցով։ Պաշտպանության նախարարը անդրադարձել է նաև Արցախյան հակամարտությանը, պատմել, թե ինչպես է խորհրդային իշխանությունը բնակչության կամքին հակառակ որոշումներ կայացրել ու ընդգծել հակամարտության էությունը։ One can regularly hear that conflict being referred to as a territorial dispute between Armenia and Մարտիկ հաճախ լսում են այս հակամարտության շուրջ իբրև թե որպես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածքային վեճի մասին։ Փաստացի այսպիսի պիտակավորումը ամբողջովին աղավաղում է հակամարտության էությունը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ինքնորոշման համար ազգի պայքարի դասական դեպք է, մի իրավունք, որին հստակորեն աջակցում են միջազգային իրավունքի նորմերն ու սկզբունքները եւ սատարում պրակտիկան ու պատմությունը։ Վիգեն Սարգսյանը Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում հանդիպել է նաև Լիտվայի, Լեհաստանի, Չեխիայի ու Լիբանանի իր գործընկերների Կասպերսկի լաբորատորիաներ ընկերության հիմնադրի հետ, քննարկել ՏՏ միջազգային ներուժը պաշտպանական համակարգում կիրառելու հեռանկարը։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։